Այս պահին տեսակապով զրուցելու եմ թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Այս ընթացքում Լաչինի միջանցքի շուրջ կատարվողի մասով Թուրքիան կարծես լուռ էր եւ ագրեսիվ որևէ հայտարարություն չէր անում։ Սա միգուցե նաեւ պայմանավորված էր Ռուսաստանի հետ հարաբերությունների սառեցմամբ։ Լաչինի միջանցքի շուրջ կատարվողը բացահայտ է, որ ադրբեջանա-ռուսական տանդեմի գործողություն է եւ կարելի է ասել, որ Թուրքիան այս ամենին անմասներ գոնե մինչեւ 3։ 3 Ջեյհուն Բայրամովը մեկնեց Անկարա, հանդիպեց Էրդողանի եւ Ֆիդանի հետ եւ այդտեղ հնչեցին կարևոր հայտարարություններ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հիմքում խոսվում էր առանց նախապայմանների բանակցությունների մասին։ Բանակցությունների միջև 4 հանդիպում էր տեղի ունեցել եւ այդ ընթացքում բարձրաձայնվել էր հենց այս խոսույթի մասին, բայց հիմա Թուրքիան կրկին առաջ է բերում նախապայման, այս անգամ Զանգեզուրի միջանցքի բացումը։ Կլինի խաղաղության պայմանագիր, կբացվի Զանգեզուրի միջանցքը, կլինի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում։ Ինչ է սա նշանակում, ինչու է հիմա Թուրքիան նման հայտարարությամբ հանդես գալիս, նոր նախապայման առաջադրում եւ արդյոք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը գնալով մշուշոտ է դառնում, համեցեք։ Այն, որ ասում են նախապայման չկա հայ-թուրքական հարաբերությունների մեջ, դա իհարկե սուտ է, բարձրապես սուտ է, մեզ խաբում են եւ մեզ խաբում է հենց մեր կառավարությունը, որովհետեւ նախապայմանները կատարվում են արդեն, այսինքն Թուրքիան չի դնում նախապայմաններ, որովհետեւ Հայաստանը արդեն այդ բոլոր նախապայմանները, ինչ որ Թուրքիան դրել էր 30 տարի է մեր առաջ, դա արդեն կատարվում է։ Առաջինը Ղարաբաղի Արցախի խնդիրն է, ասեմ, որ հիմնական 3 նախապայման ուներ, մեծ նախապայմաններ, կարևոր նախապայմաններ Թուրքիան։ Առաջինը Արցախի հանձնումն էր Ադրբեջանին, երկրորդ ընդունել սահմանները Թուրքիայի հետ կապված, եւ երրորդը հրաժարվել դեսպանության բանջարդիրությունից։ Առաջի պայմանը թուրքերը արդեն պատրաստումից հետո, այս վերջի պատրաստումից հետո ընդունում են որպես կատարված արդեն, այդ արդեն իրենք ընդունում են թե Թուրքիան, թե Ադրբեջանը ընդունում են, որ Արցախը արդեն հանձնված է, եւ դրանից էլ կարող է կարելի է տեսնել, թե ինչ գործունեություն է ծավալում մեր իշխանությունը այս հարցերում, այսինքն իրենք արդեն պատրաստումի ավարտին գիտեին, երևի այն բանավոր համաձայնություններից է, որ Արցախը ամբողջովին հանձնվելու է, եւ այսօր մենք այդ վիճակում ենք, այդ տեսնում ենք, այսինքն Հայաստանը Հայաստանը ամբողջովին հանձնեց Արցախը Ադրբեջանին եւ այլևս ընդունում է որպես Ադրբեջանի հողային տարածքի մի մաս, եւ Արցախից խոսում է որպես հայ փոքրամասնություն, այսինքն դա կատարվեց, Թուրքիան էլ դա այդպես դիտում է։ Մնացած 2 պայմաններն էլ կամաց-կամաց կատարվում են, մեզ արդեն կամաց-կամաց սովորացնում են այդ ամեն ինչին, սահմանի բացումը երրորդ երկրների համար, դա շատ է դակիր մոդեցում է իհարկե, դա էլ ցույց է տալիս, որ արդեն կամաց-կամաց գնում ենք մեր ամենք այն ամեն ինչին, ինչպես որ նաև մեր վարչապետը մեզ սովորացնում էր կամ համոզում էր, որ Արարատը մենք պետք է մոռանանք, Հայաստանի ամենաբարձր սարը դա Արագածն է, ոչ թե Արարատն է, այո, այդ հիմնական, ինչպես ասեցի, հիմնական պայմանները կատարվում են, սակայն կատարվում է այժմ այն, ինչի մասին ես արդեն 20 տարի եմ բարձրացնում էի, եթե ոչ ավել, ես միշտ ասում էի, որ այո, մեր նախկին ղեկավարները շատ ճիշտ էին անում, երբ անգամ մի գյուղ չէին հանձնում անուն խաղաղության, որովհետև Թուրքի դրամաբանությունը եւ բնավորությունը, մոդեցումը այն է, որ եթե Թուրքին բավարարեցին ինչ որ մի բանում, նա երկրորդ պայմանն է բերելու, հետո երրորդը, հետո չորրորդը, եւ այդ պայմանները անվերջ են լինելու, չեն ավարտվելու, եւ այդպես է եղավ, այն ես արդեն ազանգում էի այն ժամանակ, երբ որ խոսում էր Մեղրիով միջանցք կամ ճանապարհ գալու մասին, ես ասում էի, որ չի կարելի
չի կարելի անգամ ճանապարհ տալ, եթե ճանապարհ տալիս ենք, հատուկ պայմաններ, հատուկ պայմանագրով պետք է լինի դա, ոչ թե հենց հենց կես-կես լավություն են մանում և տալիս են ճանապարհ. Ոչ, և ես այն ժամանակ էլ ասում էի, որ եթե մեղրիով ճանապարհ եք ստակ, հենց այնպես, ուրեմն իրենք ասելու են երկրորդն եմ ուզում, հետո երրորդն եմ ուզում, և այդպես էլ կատարվեց, հիմա արդեն Ալիևը խոսում է ամբողջ Զանգեզուրի տարածաշրջանի մասին, և դա այն պայմաններում, երբ որ մեր վարչապետը դեռ շատ նոր երկու շաբաթ առաջ հայտարարեց, որ մենք Ադրբեջանին դալու ենք 3 անցագետ, մինչև այդ նման բանի մասին խոսք չկար, անակնկալ միանգամից 3 անցագետ, եթե 3 անցագետ նշանակում է 3 ճանապարհ իհարկե, իսկ 3 անցագետի Ադրբեջանի կողմից թուրքական կողմում քանի անցագետ է դրվելու, այնտեղ էլ պիտի երևի 3 անցագետ դրվի, այսինքն 3 անցագետ ադրբեջանցիներին, 3 անցագետ թուրքերին պիտի դրվի և այլն, և ես նորից եմ կրկնում, այդ ամեն ինչը գնում է գամած-գամած քայլ առ քայլ, այսինքն պահանջ առ պահանջ գնում է առաջ, և իմիջիայլոց դա էլ Թուրքիայի պահանջներից մեկն էր, որ մենք մեր համահարաբերությունները կարգի բերենք Ադրբեջանի հետ, միայն դրանից հետո Թուրքիան պատրաստ է մեզ հետ խոսելու և դիվանագիտական հարաբերությունները ստեղծելու, այն պայմանն էլ կար, որ մեր նախկին կառավարությունները չէին ընդունում և ասում էին այս երկրի հարաբերությունները, այն երկրի հարաբերությունները պիտի կապ չունենա, սակայն այսօր տեսնում ենք, որ մեր առաջ դնում են որպես պայման, հիմա դեք ասեք ինձ, որն է որ նախապայման չէ, որն է որ պայման չէ, այո Թուրքիայի նախապայմանները և նոր պայմանները բոլորն էլ գան և ավելանում են և բոլորն էլ կատարում են։ Պաստորեն, Թուրքիան այս հայտարարության աջակցեց Ադրբեջանի գործողությունները, բայց մի բան է հայտարարություն անելը, մեկ այլ բան այդ նախապայմանը գործողության մեջ դնելը կամ կիրառելը, արդյոք սա չէր արվում օրինակ ներքին լսարանի համար։ Գիտեք, ներքին լսարանի համար նման բաներ այդքան էլ չի ազդում, դրա վրա չի ազդում, ներքին լսարանի համար ուրիշ բաներ կան և ուրիշ հայտարարություններ կան, օրինակ այն, որ մենք բարդվեցինք այս պատրաստում և Թուրքիան Էրդողանը հայտարարեց, որ Թուրքիայի օգնությամբ հաջողացրել են ադրբեջանցիները հաղթական դուրս գալ, այդ ներքին լսարանի համար է, այո, և թե ներքին լսարանի համար, թե Ադրբեջանի լսարանի համար է, ոչ թե ամբողջ աշխարհի համար, ոչ, սա ներքին լսարանի համար, սակայն այսպիսի բաներ ներքին լսարանի համար չեն, ներքին լսարանի այդքան էլ չի հետաքրում, թե Հայաստանը Թուրքիային ինչ հող է տալիս, ինչ ճանապարհ է տալիս, կամ Ադրբեջանի հետ հարցերը ոնց է լուծում և այլն, հա, վերջում կարող են օգտագործի, սակայն այնուամենայնիվ դա կարող է օգտագործի, ասել, որ ինչպես պատերազմում, ասել, որ մեր շնորհիվ կատարվեց այս ամեն ինչը, մեր շնորհիվ հայերը ծնգի եկան։ Հայաստանը հայտարարել է, որ իր համար տարածքային անձեռնմխելիությունը կարմիր գիծ է։ Թուրքական պետության ղեկավարի կողմից այս հայտարարությունը արդյոք հենց այդ կարմիր գծի մասին չէ։ Եվ հարաբերությունները այս հայտարարությունը արդյոք չի տանում փակուղի հարաբերությունների կարգավորում այս դեպքում։ Նախալավ, եթե հարաբերություն ասեցինք, խոսենք հարաբերությունների մասին, այդ ուր են հարաբերությունները, դուք տեսնում եք հարաբերությունը, այսինքն երկու հոգու Հայաստանից մի հոգի, Թուրքիայից մի հոգի իրար այդ մեկ-մեկ հանդիպելը ու ինչ-որ բաների մասին խոսելը, դա երկու երկրների միջև հարաբերություն չի, երկու երկրների միջև հարաբերությունը սա դասական է և ամբողջ աշխարհում այդպես է և ամբողջ պատմության մեջ, այնպես է, որ երկու երկրները որոշում են իրար հետ դիվանագիտական հարաբերությունները ստեղծել, դիվանագիտական հարաբերությունները իրար հետ բերում են դիվանագետների փոխանակում և ներկայացությունների բացում երկու երկրներում, այդ դա դիվանագիտական հարաբերություն, այդ դա հարաբերությունը։ Լավ, կարգավորման գործընթացում սա արդյոք փակուղի չէր։ Կարգավորման գործընթացում փակուղի, այսինքն ես կարգավորման գործընթացը չեմ տեսնում, որ փակուղի լինի, ուր է կարգավորման,
Թուրքիայի հետ մենք կարգավորում չունենք մինչև այսօր։ Այսինքն ինչ կատարվում է, Ադրբեջանի հետ է կատարվում եւ Թուրքիան էլ ինչպես դուք ասեցիք, պայման է դնում գնա հարաբերությունները կարգի բեր Ադրբեջանի հետ, հետո գգաս ինձ այդ հարաբերությունները կկարգավորես։ Այդ խոսքից էլ, այդ խոսույթից էլ արդեն երևում է, որ մենք կարգավորում չունենք Թուրքիայի հետ, Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ չկա կարգավորում։ Իսկ գալով այն հայտարարության, թե Հայաստանի հողային ամբողջականությունը մեզ համար գարնիրքից է, պետք է մեր վարչապետին կամ մեր բանակին, մեր գեներալներին հարցնել, թե լավ այն տարածքները, որոնք այսօր ձեր ասածով, այսինքն կառավարության ասածով, գրաված է Ադրբեջանի կողմից, դա մեր հողատարածքը չէ՞, բա դա գարնիրքը ձեր մեջ չի մատնում։ Բա որտեղ է սկսում այդ գարնիրքը եւ որտեղ են ավարտում այդ գարնիրքը ձերը։ Միայն 5 տարվա մեջ շարունակ տեսնում են, որ մենք շարունակ տալիս ենք, թե հող ենք տալիս, թե դիրք ենք տալիս, ամեն ինչ տալիս ենք, պայմաններ ենք տալիս, ճանապարհ ենք տալիս, անցագետ ենք տալիս, եւ մենք միայն տալիս ենք։ Բա ո՞ր են գարնիրքը ձերը, ո՞ր են այս ամեն ինչում։ Կարևոր է հասկանալ նաեւ, թե ինչով կարող է փոխարինվել այս նախապայմանը, արդյոք հետ կանչ կլինի։ Ինչի հետ կան։ Նախապայմանի։ Թուրքիան, եթե նախապայմանը դնում է, Թուրքիան դրանից հետ չի կանգնի։ Այն նախապայմանները, ինչ որ 30 տարի առաջ դրել էին, այսօր էլ իզորու են, ինչպես ասեցին, եւ այդ նոր պայմաններն են մնալու են, հետ կանչ չի լինի։ Անգամ ավելին ասեմ, այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է այս օրերին, այս վերջին տարիների մեջ, դրանք նույնն են, ինչ որ 100 տարի առաջ թուրքերը մեր առջև դնում էին, նույն պայմանները, նույն խոսույթը։ Այս ամեն ինչից տեսնում եք, որ Թուրքիան իր պետական քաղաքականությունն ունի, իր պետական ռազմավարությունն ունի, որը կառավարությունների հետ ոչ մի կապ չունի, որովհետև Թուրքիան ունի խորհրդային պետություն, եւ այդ ամեն ինչը 100 տարի առաջ ծրագրված են, եւ 100 տարի առաջվա պետական ծրագրված քաղաքականությունով Թուրքիան այսօր էլ առաջ է գնում, եւ ինչպես տեսնում եք, հաջողակ։ Որը պետք է լինի Հայաստանի քայլը։ Հայաստանի քայլը պետք է լինի այն, ինչ որ ես արդեն 20 տարի է ասում եմ, եւ նախկին վարչակարգերի ժամանակ էլ ես նույն բանը գտնել եմ, սխալ եք անում Թուրքիայի հետ խաղաղության մասին խոսելով։ Այլ եթե Թուրքիայի հետ բադրազմի մասին խոսեք եւ ուժի դիրքից խոսեք, կտեսնեք Թուրքիան է սկսելու խաղաղության մասին խոսելու։ Եթե դուք խաղաղության մասին խոսեք, Թուրքիան խոսելու է բադրազմի մասին։ Իսկ այդ ուժը արդյոք մենք ունենք։ Պայման չէ, այո, դա ամենակարևոր կետն է։ Պայման չէ, որ ուժ ունենաք, անգամ եթե ուժ չունենաք, դուք ուժի դիրքից պետք է խոսիք հոխորդակ։ Եթե դուք այդ դիրքից եք խոսում, Թուրքիան այն ժամանակ հասկանում է, եթե դուք ուժի դիրքից չխոսեք, փափուկ խոսեք, հարևանության մասին խոսեք, խաղաղության մասին խոսեք, Թուրքիան իր բնավորությունից ելնելով, ինչպես մարդիկ բնավորության գծեր ունեն, ազգություններն են եւ կառավարություններն են բնավորության գծեր ունեն, եւ դա պետք է լավ ճանաչել իհարկե, որ այսպես սխալների մեջ չընկնի մարդ կամ պետությունը, եւ Թուրքիան այն պետությունն է, որ այդ դրանից միայն հասկանում, այդ լեզվից է հասկանում, եթե դուք ուժի դիրքից խոսեք, անգամ ուժ չունենալով, կարևոր չէ, այն ժամանակ հարկելու է Թուրքիան ձեզ, եւ այն ժամանակ ինքը փափկելու է եւ փորձելու է ձեզ մեղմացնի, թե լավ պատերազմը լավ բան չէ, արի խաղաղություն անենք ասելու է։ Եթե դուք ասեք պատերազմը լավ բան չէ, արի խաղաղություն անենք, Թուրքիան միշտ ասելու է, ոչ, ես քեզ այդ խաղաղություն չեմ կարող անեմ, քանի որ դու իմ այս պայմանները չես կատարել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստատեսողներ, զրուցում էի թուրքագետ Տիրան Լյոկմագյոզյանի հետ։ Դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։